Եթե ժամանակակից մարդը փորձի հետևել իր մտքի հոսքին, ապա հենց առաջին րոպեների ընթացքում կհայտնաբերի, որ շատ հաճախ է մտածում հոգնածության ու սպառվածության մասին։ Ասեմ, որ այդ հոգնածությունն ու սպառվածությունն ուղղակի կերպով արտացոլվում է մեր դեմքին, ու մենք ունենում ենք հոգնած ու անառողջ մաշկ։ Բնականաբար դա ոչ մեկիս էլ դուր չի գալիս, որովհետև չնայած նրան, որ մենք հաճախ ենք բողոքում ու հաճախ ենք մտածում հոգնածության մասին, բայց ուզում ենք հայելու մեջ տեսնել ավելի թարմ և պայծառ արտացոլանք։ Ու այդ ժամանակ մեզ օգնության է գալիս Ավետան, 5 անուն մեր ավետաները։ Բոլոր նրանք, ովքեր չգիտեն Ավետայի մասին կամ պարզապես լսել են, բայց դեռ չեն հասցրել կիրառել, վստահաբար այս պահին հարց կհնչեցնեն. Իսկ ինչ է այն իրենից ներկայացնում։ Ավետան մաշկին անհրաժեշտ բնական բաղադրիչներից, բրիտանական փորձված ֆորմուլաներով պատրաստված հեղուկ է, որ նորված ցանկացած ժամի, ընդամենը մի քանի ցողումով ապահովում է մեր մաշկի թարմ և առողջ տեսքը։ Այս ամիսների ընթացքում ես իմ ընտանիքի անդամները, իմ բարեկամները, հարազատները, ընկերները ու բոլոր նրանք, ովքեր հասցրել են կիրառել Ավետա ու Ավետայի միջոցով թարմացնել իրենց մաշկը, կփաստեն, որ Ավետան հենց այն միջոցն է, որը հնարավորություն է տալիս մաշկին ունենալ ավելի խաղաղ, ավելի թարմ, ավելի պայծառ տեսք։ Խոսում է մաշկի լեզվով, Ավետան հասկանում է մաշկի կարիքները ու կարողանում է ակնթարթային լուծում առաջարկել։ Էնպես որ, եթե դուք էլ հետևեք ձեր մտքի հոսքին ու հասկանաք, որ հաճախ եք մտածում հոգնածության ու սպառվածության մասին, ու հայելու մեջ էլ տեսնում եք ձեր հոգնած մաշկի արտացոլանքը, ապա իմ բարի խորհուրդը ձեզ. Դուք էլ դարձեք Ավետա ընտանիքի անդամ, կիրառեք ձեր մաշկին համապատասխան Ավետան ու թարմացեք Ավետայով։ Այդ ժամանակ ձեր բացական մտքերն էլ, ձեր հոգնածության մասին մտքերն էլ իջիկ կդառնան, և դուք կդառնաք ավելի դրական ու կկարողանաք ավելի պայծառ բաների մասին մտածել։ Առաջարկում եմ նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, որովհետև այսուհետ շատ-շատ տեսանյութեր ենք ունենալու մաշկի ճիշտ խնամքի մասին, այնպես որ եթե մտածում եք ձեր մաշկի մասին, եթե ուզում եք, որ մաշկի խնամքը խոսի մաշկի լեզվով և իսկապես տեսանելի օգուտ տա, ապա վստահաբար այս ալիքում դուք հետաքրքիր տեսանյութեր կգտնեք։